Արցախը չի լինելու Ադրբեջանի մաս։ Սա նախագահ Արայիկ Հարությունյանը մեկ անգամ չէ, որ ասում է, հիմա էլ շեշտում է, Արցախի ժողովուրդը սեփական հողում ապրելու իրավունք ունի, դա էլ միջազգայինորեն է ամրագրված։ Սակայն Ադրբեջանը նույնիսկ հոկտեմբերի 10-ին կնքված մարդասիրական հրադադարից հետո շարունակում է խաղաղ բնակչության բնաջնջման գործընթացը, ոտնահարելով համամարտկային արժեքները։ Արցախի նախագահի խոսքով հայկական կողմը պահպանում է պայմանավորվածությունը, ու եթե Ադրբեջանը 1-2 օրում չգնա խնդրի խաղաղ ճանապարհով կարգավորման, ապա ինքն այլ քայլի կդիմի։ Դիմելու եմ առաջին հերթին Հայաստանի իշխանություններին, ճանաչելու Արցախի անկախությունը, միջազգային կառույցներին և աշխարհի բոլոր երկրներին։ Ըստ նախնական ձեռքբերված պայմանավորվածության հոկտեմբերի 11-ին պետք է սկսվեր նաև ռազմագերիների ու զոհվածների փոխանակման գործընթացը, սակայն հակառակորդն այդ հարցում էլ է անտարբեր, արձանագրում է Արցախի նախագահը։ Սա հերթական Ադրբեջանի իշխանությունների վերաբերմունքն է սեփական ժողովրդի նկատմամբ, իր հայրենակիցների, իր ազգի, իր ժողովրդի ներկայացուցիչների, դիակների փոխանակման առումով, որ գտնում են առաջնագծումից օրերի ընթացքում ինքը մեծ աղետ է դառնալու։ Արայիկ Հարությունյանի կարծիքով Ադրբեջանի սանձազերծած պատերազմն արդեն դուրս է միայն Արցախի կամ նրա ժողովրդի խնդիրը լինելուց, այստեղ շատ ավելի կարևոր գործոններ են թաքնված։ Միջազգային տերորիզմը, ներեթափանցում տարածաշրջան, Արցախի ազատագրական պայքարի դեմ Ադրբեջանին ստանձնած քաղաքականության հողի տակ, անվան տակ։ Փաստերը շատ-շատ են, և դա ռուսական, Մինսկի խմբի, ամերիկյան, ֆրանսիական տարբեր ձևաչափերով իշխանությունների կամ կառույցների կողմից հաստատվել է և լուսաբանվել է։ Նրա խոսքով այն զինատեսակները, որ կիրառում է թշնամին Արցախի ժողովրդի նկատմամբ, մեկ բնորոշում ունի՝ ցեղասպանություն։ Ինչ է օգտագործում Ադրբեջանը Արցախի խաղաղ բնակչության դեմ։ Մերջ, պոլոնես, կասիրգա արդերային համակարգեր, անոթաչու հարվածային սարքեր, խաղաղ բնակչության դեմ, ենթակառուցվածքների կամ զինվորական օբյեկտների անվան տակ Ստեփանակերտում չկա մի հատված, որտեղ այդ արդերային արգեր չի պայթել ինքն էլ ոչ մի անգամ, մի քանի անգամ, ընդհոփ Շուշի եկեղեցի։ Նախագահ Հարությունյանի խոսքով սրա պատասխանատուն նաև այն երկրներն են, որոնք պարբերաբար զենք են մատակարարում Ադրբեջանին, իսկ հարցին, որ գուցե օրինակ Իսրայելը չգիտի, որ իրենցից գնված անոթաչուները հետախուզական նպատակով չեն օգտագործում, Հարությունյանն այլ փաստեր է բերում։ Ապրիլյան պատերազմի ժամանակ ոչ միայն Իսրայելի իշխանությունը տեղյակ էր, որ օգտագործում են ոչ թե պաշտպանության, այլ հարձակողական, այլ Իսրայելից եկած մասնագետներն էին այն ժամանակ օգտագործում։ Դրա համար Իսրայելի իշխանությունը, եթե ասել տեղյակ չենք, դա հերթական ծաղրանքն է մարդկության վրա։ Արայիկ Հարությունյանն արձանագրում է, որ խաղաղությունն աշխարհում ամենից շատ արցախցին է ուզում, բայց եթե Ադրբեջանը երկարատև պատերազմի ցանկություն ունի, ուրեմն մերոնք միջև վերջ կգնան։ Սիրան Ալեքսանյան, Երկիրն Այսօր։